Եվրոպական միության աջակցությամբ Հայաստանում իրականացվող ծրագրերն ուղղված են քաղաքացիների կյանքն ավելի բարեկեցիկ դարձնելուն։ Այս հաղորդմանը կանդրադառնանք Հայաստանի զբոսաշրջային պոտենցիալը բացահայտելուն եւ նոր աշխատատեղեր ստեղծելուն ուղված ԵՄ-ի աջակցությամբ տարբեր մարզերում կատարված եւ կատարվելիք ծրագրերին։ Առավել մանրամասն դիտեք հաջորդիվ։ ԵՄ-ն 300 000 եվրո աջակցություն կտրամադրի զբոսաշրջության ոլորտում գործունեություն իրականացնող հայաստանյան բիզնեսներին։ Yemen եւ Save the Children-ը համատեղում են ջանքերը աջակցելու Հայաստանին մեղմել COVID-19 ճգնաժամի հետևանքները։ Թտենութ Թորարան, Սյունիքի մարզում Էկոզբոսաշրջության նոր կենտրոն հիմնած Ирина Դարփինյանի բիզնես մոդելի հետքերով։ Կորոնավիրուսային համավարակի պայմաններում ամբողջ աշխարհում տնտեսության մի շարք բնագավառներ հայտնվել են ծանր իրավիճակում եւ զբոսաշրջային ոլորտն այս առումով առավել խոցելիներից մեկն է։ ԵՄ-ն բիզնեսի համար նախաձեռնության շրջանակներում COVID-19-ի պայմաններում նորարարական ቱրիզմին ուղղված նպատակային դրամաշնորհների մրցույթի միջոցով աջակցելու է Հայաստանում զբոսաշրջության ոլորտի արժեք ծառացած մարտահրավերների հաղթահարմանը։ Եվրոպական միությունը Գերմանիայի միջազգային համագործակցության ինկերության հետ համատեղ սկսում է հատուկ դրամաշնորային սխեմա, որի միջոցով առաջարկվում է շուրջ 300 հազար եվրո աջակցություն զբոսաշրջության ոլորտում ոլ գործունեություն իրականացնող հայաստանյան բիզնեսներին։ Հունիսի 11-ին դրամաշնորային ցրագրի մասին արձանց ասուլիսի ժամանակ Հայաստանում Եվրոպական միության դեսպան Անդրեա Վիկտորինը վերահաստատեց, որ ԵՄ-ն շարունակելու է աջակցել Հայաստանին Կորոնավիրուսի համավարակով պայմանավորված այս դժվարին ժամանակաշրջանում Եմըմ բիզնեսի համար նախաձեռնության COVID-19-ի պայմաններում նորարարական ቱրիզմի ուղղված դրամաշնորհների մրցույթի նպատակն է աջակցել Հայաստանի ቱրիզմի ոլորտին արձագանքելու COVID-19-ի մարտահրավերներին դրամադրելով աջակցություն ቱրիզմի ոլորտում գործող ձեռներեցներին եւ տուրիստական ընկերություններին ոչ պետական կազմակերպությունների եւ հիմնադրամների կոնսորցիումներին որոնք գործում են Հայաստանի հյուսիսային 3 մարզերում Տավուշում, Լոռիում եւ Շիրակում։ Իրականացնելու նորարարական ծրագիր՝ ուղղված ներկայիս ճգնաժամին, առավել արդյունավետորեն ադապտացված լուն կամ վերակագնվելուն։ Covid-19-ի այս ճգնաժամային ժամանակներում YM-ն եւ Save the Children-ը համատեղել են ջանքերը աջակցելու Հայաստանին։ Իմացեք ավելին։ Նոր կորոնավիրուսային համավարակով պայմանավորված արտակարգ դրութի պայմաններում երեխաների կրթությունն իրականացվում է հեռավար եղանակով։ Երեխաների մի մասի համար սա կարող է զարջալի եւ հետաձգիր լինել։ Սակայն այն կարող է դառնալ իրական մարտահրավեր այն երեխաների համար, ովքեր ոչ պլանշետ ունեն, ոչ էլ ինտերնետ հասանելիություն։ Եվրոպական միությունն եւ եվ Save the Children-ի համար կարեւոր է յուրաքանչյուր երեխայի կրթության իրավունքի իրացման ապահովումը, որի նպատակով Եվրոպական միությունը եւ եվ Save the Children-ը Children մեկ տեղել են ջանքերը։ Հայաստանում YMD Spain Անդրեա Վիկտորինը եւ Save the Children Հայաստանի գրասենյակի ղեկավար Աստղիկ Մովսիսյանը 370 պլանշետ հանձնելին Հայաստանի հանրապետության կրթության գիտության մշակույթի եւ Սպորտի նախարար Արայիկ Հարությունյանին Լոռու, Տավուշի եւ Շիրակի մարզերում աշակերտների հեռավար կրթության կազմակերպմանը աջակցելու նպատակով Սարկավորումներից բացի երեխաներին կտրամադրվեն ինտերնետային քարամսյակ քարտեր, ինչպես նաեւ արցանց անվտանգության ու սարկավորումների դյուրին օգտագործման վերաբերյալ իրազեկման նյութեր։ Եմը կշարունակի աջակցել իր գործընկեր Հայաստանին՝ մեղմացնելու համավարակի հետևանքները, քանի որ միասին մենք ուժ շեղենք։ 2018 թվականին մեկնարկած Եմենց բوسաշրջության զարգացման համար Ար까ցային ቱրիզմի զարգացում՝ Պատմական Սյունիքում ծրագրի շահառուներ նայժм հնարավորություն ունեն մասնակցել իրենց տարածաշրջանում ቱրիզմի ենթակառուցվածքների զարգացման գործընթացներին սեփական բիզնես գաղափարներով։ Ծրագրի շրջանակում Եվրոպական Միության Կողմից աջակցություն ստացած Ирина Դարփինյանի բիզնես գաղափարն արդեն կյանքի է կոչվել։ Նրա միկրոբիզնեսը դատապարտված է հաջողության։ Այլեր քննարարել չէ։ Վստահ եմ երտեսանյութի հերոսը։ Գորիսից մոտ 5 կիլոմետր հեռավորությամբ Խարահունջ գյում դեպի իր գծագրվող բիզնես կենտրոնը մեզ ուղեկցում 40-ամյա Իրինա Դարփինյանը։ Եման Զբոսաշրջության Զարգացման համար Արկածային Տուրիզմի Զարգացում Պատմական Սյունիքում Ծրագրի Շրջանակում նրա ներկայացրած ԹԹՆՈԹ Թորարան բիզնես նախագիծը ստացել է աջակցություն։ Այժմ նախապատրաստական աշխատանքներ են ընդանում։ Որոշեցիք այս գեղեցիկ տարածքը ցույց չթողել, հա միայն թույթի ཐապտալու համար, նաև ինչու՞ չի ծառայեցնել, թե բիզնեսի առումով շահույթ ունենալու, ինչպես նաև համագյուղացիների սոցիալական խնդիրը լուծելու, քանի որ դեռ նաև շուրյակային տեստուեկ ապրում են բնակիշներ, առնվազն տուրիստը կարող է իրանից ծու գնել, կաթ, մածուն եւ այլն։ Մոտ 400 քառակուսի մետր տարածքում տարիներ առաջ տնկած մոտ 30 թթենիներն այսօր Իրինայի համար Դա դարձել են նոր բիզնես սկսելու ողնակետ։ Սյունիկի գեղատեսիլ վայրեր աիցելելուց հետո միկրոձեռնարկատեր Իրինա Դարփինյանը վստահ է, որ զբոսաշրջիկը ցանկանում է տեսնելու վայելել ողտենտիկ միջավայր։ Հենց այդ ճաստը հաշվի առնելով նա վստակ հայերով առաջ է մղում իր բիզնեսը։ Սոցիալժիկը հենց մտքից նրանքը բաց են տրվի, թե քտենիները ինչպես են հասել, ու դեմետացի ճանապարհն է այստեղով անցնում, կապատնել ինչպես է ողի թորելը, իրանք հենց անմիջական մասնակցություն այդ շորերը փռելու, հավաքելու, իրանք համտեսանելու, լցնելու այն մեծ տարաները, որտեղ պետք է հում կստացվի ողի թորելու համար, արդեն իսկ եղած պատրաստի հումքից էլ ինքը կտեսնի, թե ինչպես է ողի թորում, ինքան միջապես ինքը մասնակից կլինելով նա համտեսի այն այն ողին որ ինքն է <th>թորել։ Եվրոպական միության աջակցությամբ մարտը կարիքի մեջ հասարակական կազմակերպության կողմից իրականացվող ծրագիրը, որի շահառուներից է հենց Իրինան, նպատակադրված է նպաստել Սյունիքի մարզի Գորիս եւ Կապան համայնքների Կայուն զարգացմանը։ Դրանը միտված նաեւ 300 կիլոմետր երկարությամբ լեգենդների արահետը, որի բացումը տեղի ունեցավ 2019-ի օգոստոսին։ Գորիսն ու Կապանն իրար կապող լեգենդների արահետի մի հատվածում տեղակայված է Իրինայի ստեղծող թորարանը։ Տեղանքի գրաֆչության ու պատմական վայրերի բացահայտմանը զուգահեռ Իրինան իր թтэնութ թորարանով ցանկանում է քարահունջ դարձնել էկոտուրիզմի կենտրոններից մեկը։ Եվ իմը աճակցությունն այս առումով նրա համար wrapperEl քարահունջցի շատ խորհրդանշական է։ Ես միշտ ներկայացրել եմ կազմակերպություն, բայց ոչ բիզնես, ոչ անձ, ով կարող է սփաղվել դրանով։ Սա հնարավորությունն է, որ մարդ կարող է ճանաչել իրեն զարգացնել իրեն։ Դա իմ առջիջ ընթացի է համար շատ կարևոր է նույնիսկ ավելին, ça նաև տալիս հա, է այն, որ դու ունես լիք գաղափարներ, նայ վա, նայք թթի չի եղավ, հետո կա նաև որժ գաղափարներ ու նաև գյուղացուն ասել, որ այն վերք ու բարիքը, որը դու ես ստեղծում, ավելինա քան շուկայում դու կարող ես վաճառել։ Եվրոպան եւ ես ողորմման ավարտին նշեմ, որ Հայաստանում Եվրոպական Միության կողմից իրականացվող ծրագրերին հայտարարված դրամաշնորներին եւ մրցույթներին կարող է կետել նաեւ արցանց դիրույթում։ ԵՄ-ը պատվիրակությամբ աշտոնական սոցիալական աջերում։ Իսկ մենք կհանդիպենք երկու շափած։